Տարեփես մենք ունենք ծանրոց Alex eBay-ի ես արդեն բացել եմ հիմա փոստում նկատեցի որ այդ մասերը վնասված է այնտեղ բացեցի որ խնդիր չլինի տեսնեմ ապրանքը նորմալ է եկել եւ ապրանքը նորմալ է ուրեմն սա տևեց 2 ամիս եւ մի քանի օր ավել 2 ամիս 15 օր մինչեւ եկավ ապրանքը իրեն գումար արդեն փոխատուցել են մի քանի օր առաջ բայց դեռ փայփլով են փոխանցել դեռ իմ հաշվին չի նստել ուրեմն սա դեմքի դուրս տվածների համար է սկրեմը այստեղ տուփը մի քիչ ճմրթվել է ճանապարհին վնասվել է ամեն ինչ գրված է չինարեն ինձ անհասկանալի է այստեղ ամեն ինչ գրված հիմա բացեն միասին նայենք դուք ինձ դումա մեզ պետք չի մի քիչ ճիշտ է ճխլված է եկես այս ոչ վաճառելու եմ ոչ ինչ-որ մեկին նվիրելու եմ սա ես եմ օգտագործելու ուրեմն սա 30 միլի է 30 միլի 30 գրամ նաև նշեմ, որ ապրանքի մասին ինչքան կարդացի, այնտեղ նշված չէր կոնկրետ սա ինչ է, այլի չինարեն էր, գրած ես չհասկացա, բայց ըստ ինձ սա վարունգ է, ուղղակի սա ինչ-որ վարունգի սորտ է, չգիտեմ, այսպիսի տեսք ունի ապրանքը, թափանցիկ, ոնց որ ժել է լինի, նոր եմ ստացել հիմա դեմքիս ընդհանրապես դուրս տված ինչ-որ բաներ չկա մարմնից վրա դուրս տվել մարմնի ելերից կփորձարկեմ ու իմ կարծիքը այս ապրանքանիշի վերաբերյալ կասեմ անպայման ես մինիատյուրնի փոքրիկ հարմարավետ կրեմա ուղղակի դիզայնը ինձ ընդհանրապես դուրս չեկավ դիզայնը գրված գույները չգիտեմ բայց գինը 1.68 ցենտ ուրեմն այս ապրանքը կփորձարկեմ ու իմ պարտիկ սրա վերաբերյալ կասեմ ինքը մնի ժելեի տեսք հոտը հոտը թեթևակի վարունգի ու ալոեի հոտ եմ ուսկում ես մեջը ամբողջությամբ լիքն է երբեմն լինում է որ կրեմներ են պատվիրում մեկը նույն կրեմը մեկի մեջ բավականին լիքը լինում է մեկի մեջ սխխում կեսից հետ է լինում հիմա սա նորմալ ուղարկել են ուղակի այնտեղ վաճառողին վնաս եղավ եթե մի քանի օր շուտ ապրանքը կար ինքը չէր փոխատուցի ապրանքը 1.68 ցենտ է ես իրան կգրեմ եթե ինչ-որ կոդ ասի ես գումարելի հետ կուղարկեմ քանի որ ապրանքը նորմալ տեղ է հասել այսքանը կփորձարկեմ ապրանքը ու անպայման իմ կարծիքը տվյալ ապրանքի վերաբերյալ կնշեմ նշեմ որ AliExpress-ում այս կրեմը ավելի թանկ էր քան eBay-ում այն ցանկում են լավ ուրեմն AliExpress-ում ավելի թանկ էր քան eBay-ում դրամար eBay-ից պատվիրեցի եւ AliExpress-ով ավելի բավականին լավ օծիվներ կար դրամար այս միջոցը գնացի այսքանը կհանդիպենք առաջին